եթե լինեին գիրակիորը քաղաքապետի ընտրություններ, ում կընտրեիք? Ես քաղաքացիական պայմանագրկուսակցության անդամ եմ եւ կընտրեի մեր տեխնատուն։ Ո՞վ է ձեր տեխնատուն։ Տիգրան Ավինյանը։ Իսկ Տիգրան Ավինյանի կարող դրան 3 բառով բնորոշ։ Վճռական, խելացի եւ պրոֆեսիոնալ։ Իսկ Հրաչյա Սարգսյանի գործունեությունից դժգոհ եք։ Ճիշտ ասած չեմ ուզենամ մեկնաբանեմ դա, որովհետև դրա կարիքը չկա իրականում, դա սա քաղաքական որոշում է եւ քաղաքական որոշման հիմքում դրված է հենց քաղաքում էական բարեփոխումներ անելու եւ քաղաքային կառավարումը եւ պես դավացնելու մեր մտադրությունը։